Այստեղ մենք շարունակենք նաև Ֆերանկարում եւ ես խոսքը փոխանցում եմ Հարամ Աբրահամյանին, խնդրեմ Հարամ։ Շնորհակալություն Արտակ, հեռանկարի տաղավարում է Կարեն Վերանյանը, Նորավանք հիմնադրամի քաղաքական հետազոտությունների կենտրոնի ղեկավարը, շնորհակալություն պարոն Վերանյան։ Եվ այսպես երկու բառով, ինչու այդ ADC ընկերությանը բաժնետերերը դատի են տվել իրենց իսկ աշխատողներին, թե չգիտեմ ուրիշ բիզնեսմեններին, և որ օրենքն է խախտվել Իսրայելի այդ դեպքում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, կարծում եմ հարցը կոմպլեքս մոտեցում ունի, այսինքն հիմնական մի քանի խնդիրների համատեքստում պետք է նայել։ Նախ ներդրողների հետ կապված ասեմ, որ դրանք ըստ էության հիմնականում ներկայացում են իսրայելական պետական քաղաքական ակցիաներին մոտ շրջանակները եւ ալիգարխիան։ Այո, կարելի է այդպես էլ ձևակերպել եւ դժվար է, այսպես ասել, ընդունել այն փաստը, որ իսրայելական ուրեմն արտադրության ռազմական տեխնիկայի սպառազինությունների մատակարարները կարող են իրականացվել պետության վերահսկողությունից դուրս։ Սա ինձ թվում է պետք է հաշվի առնել։ Խնդիրը սկզբից, որ ասեցի, կոմպլեքս նշանակությունի, նախ վերաբերում է այն հանգամանքին, որ հարավային Կովկասը ըստ էության մեծացրել է իր նշանակությունը Իսրայելի արտաքին քաղաքականությունում, եւ մասնավորապես կարող ենք ասել, դա Իսրայել-Ադրբեջան համագործակցությունն է եւ Հայաստանի ուղղությամբ վերջին ակտիվացումները քաղաքական գործակցության տեսանկյունով։ Մյուս կողմից կա նաև Իսրայելի ներքաղաքական խնդիրների հարցը, այսինքն մենք պետք է այս խնդիրը դիտարկենք այդ կոնտեքստում։ Կան որոշակի քաղաքական պետական շրջանակներ, որոնք հարցը դիտարկում են զուտ զենքի վաճառքի շուկայի տեսանկյունից, շուկայի ապահովման տեսանկյունից, եւ բնականաբար մի թիվ ասեմ, մի քանի թիվ կամ տեսեք, ուրեմն 2000-ականների սկզբներին Իսրայելը անօթաչու թրչող սարքերի ոլորտում տիրապետում էր համաշխարհային շուկայի վաճառքի, 40%-ից ավելին։ Վերջին տարիներին գրեթե տարբեր գնահատականներով այդ թիվը կազմում էր մոտավորապես 45-ից 50%։ Սա բավական ահռելի, այսպես տպավորիչ ցուցանիշ է։ Կա նաև դրան զուգահեռաբար այլ քաղաքական խորհրդանական ուժեր, որոնք փորձում են որոշակի կառուցողական մոտեցումներ որդեգրել զենքի վաճառքի հետ կապված, այսինքն մարդու իրավունքների տեսանկյունից խախտումներ, երբ որ լինում են կամ առավել այսպես խոշոր խախտումներ, բնականաբար մենք գիտենք, որ Իսրայելում նման խախտումները կարող են հասնել մինչև երկրի վարչապետ կամ նախագահ և ձերբակալություններով դատական աճանալով ավարտվել։ Կա ոչ քաղաքականացված մասը, որը մտածում է փող աշխատելու մասին, just a business, այսպես ասած, եւ կա քաղաքականացված մասը, որը մտածում է այլ հարաբերությունների եւ այլ խնդիրների մասին։ Ինչ որտեղ համաձայն եմ, ինչ որտեղ էլ այդ ամենի չէ, երկու այդ գործոնները միասնական են հանդես գալիս, եւ այն մոտեցումները, որ առաջ է բերում ավելի շատ այն խորհրդանական ուժը, քաղաքական ուժը, որպեսի ավելի այսպես կառուցողական դիրքորոշման բզենքի վաճառքի հարցերին վերաբերում, դա հիմնականում մեռեց կուսակցությունն է, որի ներկայացուցիչը պատգամավորը Թամար Զանդբերգը վերջերս, ուրեմն օրերս հայտարարություն արեց, որ պետք է բավական կառուցողական եւ սկզբունքային դիրքորոշում որդեգրել մասնավորապես Ադրբեջանին տրվող այն լիցենզիաներին, որոնք վերաբերում են անօթաչող թրչող սարքերի վաճառքին։ Գիտեք, ես ինչ եմ լսել իսրայելցի գործընկերներից, նրանք ասում են, երբ որ մենք կշտամբում ենք կամ չգիտեմ, հարցնում ենք ինչու եք Ադրբեջանին վաճառում, նրանք ասում են, խնդիր չկա, եթե դուք ուզում եք, ձեզ էլ կվաճառենք։ Այսինքն դա ճիշտ են ասում, թե այստեղ քաղաքական խոչընդոտներ կան։ Տեսեք, ուրեմն ապրիլյան ռազմական գործողությունների օրերին եւ հետ գործողությունների շրջանում իսրայելական կողմը մեկ անգամ եւ վերջերս, երբ որ Հայաստան-Իսրայել երկկողմ պաշտոնական այցելությունները բավական այսպես աշխատանքային այցելություն նույնպես ակտիվացան, իսրայելական կողմը մի քանի անգամ, այսինքն մեկ անգամ ապրիլյան գործողության շեմին եւ մոտ վերջին ամիսների կտրվածքով նույնպես հայտարել է, որ պատրաստակամ է զինատեսակներ վաճառել իսրայելական արտադրության նաեւ հայկական կողմին։ Ուղղակի հայկական կողմը կարծում եմ այստեղ վերապահումով է մոտենում, հիմնականում նկատի ունենալով
Ռուսաստանի գործոն։ Չի ասի, ավելի շատ ֆինանսական խնդիր է, որովհետև Զենքի շուկայում իսրայելական արտադրության սպառազինությունը բավական թանկ է, եւ դա կարծում եմ մեզ համար է խնդիր։ Քաղաքական խնդիր չեմ տեսնում այստեղ, այն առումով, որ նախ Իսրայելի հետ քաղաքական մեր հարաբերությունները վերջին 25 տարվա կտրվածքով բավական վակուումային վիճակում են հայտնվել, եւ ինչից կարողացավ շատ հմուտ եւ արագ կերպով օգտվել Ադրբեջանը։ Այսինքն Ադրբեջանը քաղաքականապես ավելի մոտիկ է Իսրայելին, քան մենք։ Այո, ընդհանուր միտումները, ռազմաքաղաքական քաղաքական միտումները դա են ցույց տալիս, որ 2000 թվականներից հատկապես ադրբեջանական կողմը կարողացավ իր լոբիստական քաղաքականության արդյունքում Իսրայելի հետ գալ որոշակի երկխոսության։ Իհարկե, այստեղ կա նաև շահերի մեկտեղման խնդիր։ Ադրբեջանը ներկայանում է Իսրայելի համար որպես զենքի սպառման շուկա, նաև այս հարցը կա։ Իսկ Ադրբեջանը Իսրայելի համար դիտվում է նաև որպես էներգետիկ մատակարման, գազի, նավթի մատակարման խնդիր։ Վերջին տարիների կտրվածքով, սակայն, պետք է ասել, որ Իսրայելը հայտնաբերել է Միջերկրածովյան իր հատվածում զգալի պաշարներ գազի, եւ սա որոշակյորեն կարող ենք ասել, որ նվազեցրել է Իսրայելի մոտեցումներում Ադրբեջանի դերը որպես գազի բնական այդ պաշարների մատակարարի երկիր։ Ադրբեջանը գազ մատակարել Իսրայելին։ Այո, պայմանագրեր ունեն, եւ այսինքն լուրջ գործընթաց է գնացել այդ ոլորտում, եւ նավթի ոլորտում, եւ գազի։ Որ ճանապարհով, ես չեմ պատկերացնում ճիշտ։ Ուղիները տարբեր են եղել, հիմնականում նավթը Բաքու-Թբիլիսի-Ջեյհանով էր, նախատեսում էր նաեւ գազատար կառուցել, հիմա էլ իհարկե այդ գազատարի հետ կապված իսրայելական կողմը արդեն դիվերսիֆիկացել է իր մոտեցումները։ Մենք գիտենք, որ Թուրքիայի հետ լարված հարաբերություններ են Իսրայելում, եւ Իսրայելը ավելի շատ գնում է դաշնակցային ճանապարհով Թուրքիայի բնական հակառակորդների հետ, մասնավորապես Հունաստանի եւ Կիպրոսի, եւ Եռակոմ ֆորմատի մասին է խոսքը։ Եվ այս երեք երկրները նախատեսում են նաեւ գազատար կառուցել, ինչեւ Եվրոպա, որը կարող է հասնել։ Իհարկե, հիմա պայմանավորվածության փուլում է, բայց ընթացիկ այսպես աշխատանքային քննարկման հարցեր ընթացքում տեղի ունենում։ Պարոն Վերանյան, հիշեցնեմ պարզապես, որ մի տարի առաջ 16 թվականի դեկտեմբերի 16-ին, այո, 16-ին Նեթանյահուն այցելել էր Բաքու, չէ՞, եւ այնտեղ նրանք ունեին հստակ պայմանավորվածություններ նաեւ ռազմական ոլորտում։ Դրանից հետո շարունակվել է իսրայելական զենքի մատակարարումը Բաքվին, թե ոչ։ Այո, իհարկե շարունակվել է, եւ այս իսրայելական արտադրության օրբիտեր տեսակի անօթաչու թռչող սարքերի հետ կապված ուրեմն պայմանավորվածությունը եւ այս միջադեպը նաեւ կապված էր հենց Նիթանյահուի այցից հետո, ինչպես նաեւ Շիմոն Պերեսի այցից հետո ձեռք բերված երկկողմ համաձայնություններով, եւ մասնավորապես խոսքը վերաբերում է 2017-18 թվականների կտրվածքով երկկողմ համագործակցության ոլորտին, եւ ըստ էության նախատեսում էր, որ որոշ սպառազինություններ, ռազմական տեխնիկա պետք է այդ առաջիկա 2 տարում մատակարվել ադրբեջանական կողմին։ Սակայն այստեղ կարծում եմ, որ օրբիտեր տեսակի անօթաչող թռչող սարքերի հետ կապված այս միջադեպը, որ սկսվեց օգոստոսից, եւ պաշտպանության նախարարության իրենց իսրայելի հետաքննություն սկսվեց, հետո ոստիկանության փոխանցվեց ոստիկանության ացիաններին, հիմա կարծում եմ այդ պրոցեսը շարունակվում է, եւ սա ըստ էության կարող են կապել նաեւ Իսրայել-Ադրբեջան որոշակի տարաձայնությունների մասին, որ խնդիրը քաղաքական է, թե այն է, որ պարզապես եթե դու վաճառում ես, լավ վաճառեցիր, բայց կրակել այդ զենքով մարտական իրավիճակում իրավունք չունես, սա է խնդիրը, թե նաև քաղաքական։ Կարծում եմ, որ ինչպես ասացի, խնդիրը կոմպլեքս նշանակություն ունի, քաղաքական բնականաբար հարթություն պետք է ենթատեքստ պետք է այստեղ տեսնել, բայց այն քաղաքական առումով մի բան եմ ասեմ, շատ կարևոր է, եթե 2 տարի առաջ ենթադրենք, որ նման միջադեպ կլիներ, դժվար է հավատալ, որ կբացահայտվի։ Այո, որ այս չէ, որ ընդհանրապես այսպիսի միջադեպ կարող է լինել, եւ հետաքննություն սկսվել է իսրայելական կողմից պաշտոնական մակարդակով։ Հիմա կարծեք թե փոխվել է, վերանայվել է մոտեցումները Իսրայելի, ուրեմն Հայաստանի նկատմամբ, ինչպես նաեւ ես նշեցի, որ կան որոշակի տարաձայնություններ Ադրբեջանի հետ կապված, մասնավորապես
խոսքը վերաբերում է իսրայելական միակողմանի լրատվական արտահոսքերին, որոնց համաձայն Ալիև կրտսերը և Մեհրիբան Ալիևան որոշակի ներդրումներ են իրականացնում Իսրայելում, խոսակցություն կար նաև Ալիև կրտսեր հիվանդության և Իսրայելում բուժման տեղեկատվության մասին, կարծում եմ սա բնականաբար Ալիևին և իր ուրեմն ընտանիքին վերաբերող հարցերը բնականաբար չէին կարող չմտահոգել, և ըստ էության այս տեղեկատվությունը, որ միակողմանի է, հստակ էլի պատահական չի։ Այո, այո, բնականաբար պատահական չի։ Շատ կարճ վերջի հարց է, կամ այո կամ ոչ, խոսվում է, որ Իսրայելում կբացվի հայկական դեսպանատունը և արտգործնախարարը Հայաստանի նաև Իսրայել էր այցելել, դա հնարավոր է, դա հնարավոր հեռանկար է, թե պարզապես խոսակցությունների շարքից է։ Ռեզիդենտ դեսպանների փոխանակման խնդիրը քննարկվել է և շարունակում է քննարկվել, հիմա ավելի ակտիվ է այդ հարցը դրված, կարծում եմ առաջիկայում կողմերը մոտ կլինեն այդ հարցի շուրջ բանակցությունին ավելի առարկայական շոշափելի տեսանկյունից, բնականաբար դա մեզ ձեռնտու է, որ հատկապես եթե Իսրայելը մեզ մոտ ունենա դեսպան, այսինքն ռեզիդենտ դեսպան, շատ կարևոր եմ համարում։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Ես զրուցում էի արևելագետ Կարեն Վարյանյանի հետ, այսքանով հեռանկարի մասը ավարտում ենք և ես կրկին խոսքս փոխանցում եմ Արտակին։ Շնորհակալություն, Արամ։